Ողջույն հպարտ եւ ոչ այնքան հպարտ քաղաքացիներին։ Ողջույն 3 միլիոն վարչապետներին, բացի մի հոգավորից։ Մակ ոդքասթի հերթական թողարկումն է, ինչպես տեսնում եք, մենք թարմ տեսք ունենք, եթե այդպես կարելի է ասել, հա, մեր վերնաշապիկները Անդրանիկ Թևանյանի նկարն է պատկերված, որտեղ գրված է ազատություն քաղբանտարկյալ Անդրանիկ Թևանյանին եւ այսօր մեր հյուրն է նաեւ ՀԱԵՔՎ միավորման անդամ Մենուա Սողոմոնյանը։ Մենուան էլ ՀԱԵՔՎ-ի վերնաշապիկով է, որովհետեւ այն որ ասում են, հա, մի տնից չենք, բայց մի օրի ենք, որովհետեւ ինչպես պարոն Թևանյանն այս օրերին գտնվում կալանավայրում, այնպես էր Ավետիք Չալաբյանին օրերս կալանավորեցին։ Պարոն Սողոմոնյան, ինչ նորությունն է նախ պարոն Չալաբյանից, ինչպես է իրեն զգում, նոր հետո արդեն կանցնենք մանրամասներին։ Նախ շատ շնորհակալություն հրավերի համար, շնորհակալ եմ շատ։ Դեռ չեմ տեսել փաստաբանին, երևի ես հաղորդման ավարտից հետո կգնամ կտեսնեմ։ Ընդհանուր առմամբ գիտեմ, որ տրամադրությունը բարձր է, մարտական է, որովհետև մարդը գիտի թե ինչի համար է պայքարում, ինչպես եւ Անդրանիկը գիտի, ինչպես եւ Արմեն Աշոտյանը գիտի, ինչպես եւ բոլոր են մեր հայրենակիցները գիտեն, ովքեր որ խոսք ունեն, ովքեր որ ողնաշար ունեն, ովքեր որ միտք ունեն, միտք են գեներացնում եւ կարողանում են այնպես անել, որ մեր հասարակությունը թացը չորից տարբերի, Ալիևյան սահմանադրությանը ոչ ասի, այդ պատճառով էլ հայտնվում են ճաղերի։ Ես որքան գիտեմ, պարոն Չալաբյանի դեպքում էլ այցելությունները արգելված են նույնիսկ մերձավոր հարազատների համար, ինչպես որ Անդրանիկ Թևանյանի դեպքում է, հա։ Այո, որովհետև մեզ մոտ կալանքը, ընդհանրապես կալանքը, քանի որ ծայրահեղ միջոց է խափանման, այդպես է ընդունված, բայց Հայաստանի Հանրապետությունում Փաշինյանական Հայաստանում կալանքը պատժի միջոց է։ Հա, ու արդեն վաղուց արդեն կարելի է տասնյակներով մարդիկ հաշվել, ովքեր պատժվել են հենց կալանքով, հետո պարզվել է, որ գործը ջուր է, ասել են ստեսություն գնացեք տներով։ Բայց մարդու կյանքից Բայց հա, մարդը մի տարի նստել է եւ դրա առումով մի հատ կլասիկ դեպք կա, դա միշտ կրկնում եմ Վանաձորի նախկին քաղաքապետ Մամիկոն Ասլանյանի դեպքն է, երբ որ 2 տարուց ավել մարդը կալանքի տակ կալանավայրում անցկացրեց, բայց այն հոդվածը, որ իրեն վերագրում էին, եթե մեղավոր ճանաչեին, այդ հոդվածով ավելի քիչ պատիժ էր հասնում։ Այսինքն սա, չգիտեմ ինչ տիպի պատիժ, որ ազատազրկման հետ էլ կապ չուներ, էլի։ Կարող է, հա, նույնիսկ եթե ազատազրկում լիներ, մարդը այդ պատժով ավելի քիչ էր նստելու, քան ռեժիմը, հա, իրեն կալանքի տակ պահելով։ Լավ, անդրադառնանք Չալաբյանի գործին, ես ինչքան ծանոթացա գործին, քննչականն էր թե հակակոռուպցիոն հայտարարություն տարածել, կրկին այսպես կոչված քաղհասարակության ներկայացուցիչ Դանիել Իոնիսյանի կողմից Սպոնդերը մեր հայտնի։ Հա, իմ մոտ տպավորությունը այդ նախկին քաղհասարակություն կոչված արդեն դարել են մատնություն գրողների մի ակումբ, որ անընդհատ սրա վրա գրում են, բայց ոչ բոլորը, էլի, կոնկրետ իրենց գործիքները ունեն։ Չէ, այն կոչված քաղհասարակությունը, որը դեպս մի մասը բնականաբար ովքեր ակտիվ նախկին ռեժիմին քննադատում էին, բայց հիմա ձկան նման լուր են շատ դեպքերում, էլի, այսինքն դա մի ստվար մասն է։ Լավ, ինչքան որ ծանոթացա այդ հոդվածի տակ, այդ հոդվածով կարող եմ մեղադրել հասարակության գրեթե մեծամասնությանը։ Այսինքն ում ասես կարան այդ հոդվածով մեղադրեն ու տանեն կալանքի։ Բայց առաջ մինգի կարող ենք նաև դրան հասնել, որովհետև Չէ, արդեն հասել պատրաստեք այս հաղորդումից։ Այո, մենք օրինակ չգիտենք, վաղը երբ որ մենք արթնանանք, մենք կալանավորված կլինենք, թե չենք լինի, որովհետև մանավանդ իրենք առավոտյան են սիրում գալ, այն որ ես արդեն հումորով ասում եմ, պետք է ժամը 7-ին բոլորս ամեն դեպքում արթուն լինենք, լայվերը միացրած պատրաստ։ Մարդիկ պետք է սափրված լինեն, պատրաստ լինեն։ Լողացած բա սուխարիով։ Ես ասում եմ սուրճը դրած սպասում եմ։ 30-ականներն է հիշեցնում, որովհետև 30-ականներին էլ կհիշեք, որ 30-ական, այսինքն չկհիշեք, ասենք, պատմության դասագրքերից եւ կամ ֆիլմերից կհիշեք, որ ոնց էին գալիս, հա, առավոտ շուտ, որպեսզի բոլորը, ասենք, տներում լինեն հարևաններ եւ նրանց վրա այդպես անգլերեն ասում են chilling message, այսպես ասած, հա, սարսափեցնող տպավորություն թողնի, թե ինչպես են մարդկանց բռնում տանում եւ օրինակ իմ տատիկը պատմում էր 49 թվականի հունիսի 14-ին, երբ որ մեծ աքսորը տեղի ունեցավ, էլի առավոտ շուտ այդպես մտել էին գյուղից բոլորին մարդկանց տարել էին։ Ինչ վերաբերում են քաղհասարակության, այսպես կոչված քաղհասարակության, նախկին քաղհասարակության անդամ շատ մարդիկ էլ կան, ովքեր որ առաջ պայքարում էին, օրինակ ասենք Ռոբերտ Քոչարյանի ժամանակ, Սերժ Սարգսյանի ժամանակ պայքարում էին այն ժամանակվա իշխանությունների դեմ, օրինակ նրանցից մեկը
կամ ինչ որ գործողությունների դեմ էին պայքարում։ Հիմա Հովհաննես Իշխանյանն է, որը հիմա էլ այս իշխանությունների դեմ է։ Այսինքն մարդը քաղաքացիական հասարակության դասական ներկայացուցիչ է, այսպես։ Իսկ ձեր նշած մարդը եւ շատ այլ մարդիկ, նրանք պարզապես սերտաճած են իշխանությունների հետ եւ նրանց ոչ մի կերպ չի կարելի քաղաքացիական հասարակություն անվանել, որովհետեւ քաղաքացիական հասարակությունը այն ինստիտուտն է, որ կոչված է պետության հետ իրավահարաբերություններում մարդու իրավունքները պաշտպանել, հանգամանք որ գոյություն չունի։ Հովհաննեսը իշխանության փոփոխության հետ Հովհաննեսը չփոխվեց։ Ի տարբերություն մյուս այդ ճակերտավոր իրավապաշտպաններին, բայց հիմա գործի հիմքում ի՞նչն էր պարոն Չալաբյանի եւ արդյոք իրոք այդ Դանիելի մատնագրության հետևանքներ։ Դե միակ ապացույց որպես այդպես որ լսել ենք մենք, հա, որ այսինքն միակ բան որ հայտարարություն որ եղել է, իր հայտարարությունն է եղել, որ դրել է այդ հայտարարությունը եւ ասել է դրել է այդ տեսանյութեր թե ինչ էր, չգիտեմ էլ ինչ էր։ Ասենք ոտքերն էր երևում ինչ որ կիսատ բռատ ինչ որ։ Հա, ես տեսել եմ։ Չեմ էլ ուզում անկեղծ ասած փաստական հանգամանքների մեջ։ Չէ, այստեղ բացարձակ էական չի դա։ Նախաքննության թեմա է եւ չենք ուզում դրա մեջ որևիցե բան ունենալ, բայց անհետեցություն է բարձր հենց այդ հոդվածի բանը, մեղադրական հոդվածի էությունը, որ օտարերկրյա, չգիտեմ ինչերին դրթել, որպեսզի խոչընդոտել, ոնց է չէ՞ Փաշինյանը սենց անում, սենց մտնում ենք, սենց դուրս ենք գալիս։ Ինք հիմարություն է, էլի ուղղակի անհետեցություն է այդպես։ Ուղղակի դա որ անում է, որ պետական մարմինը քննչական կոմիտեն է այդպեսի բանում, պետական ինստիտուտների հանդեպ, այսինքն որ եթե մի փոքր էլ հարգանք մնում է մարդկանց մոտ, հույս էլի, սենց հավատ, որ ուզենում են հարգեն պետական ինստիտուտին, այսպիսի բան անելուց հետո իսկապես ցավոք սրտի կորչում է հարգանք։ Իրենք հիմա այդ մեթոդն են կիրառում, արդեն մի sense ահասարսուր հոդված են հորինում, որ հնարավորինս շատ տպավորություն գործեն ու Գեբելսյան քարոզչամեքենային այդ համահունչ, հա, որ մարդիկ սկսեն սուտը ինչքան մեծ է լինում, այնքան ավելի շատ են, չէ՞, սկսում հավատալը։ Նույնը Անդրանիկ Թևանյանի գործի դեպքում էր, պետական դավաճանություն, ինչ որ 622,000 ինչ որ դոլար, բան, sense ինչքան հնարավոր է ծաղկացնեն, մեծացնեն, ահասարսուր դարձնեն, բայց իրականում գործի հիմքում որևէ նյութ չկա։ Կանմեղության կանխավարկածել չկա։ Առանցին թեմա է, որովհետև ես ասենք 1000 ներողություն եմ խնդրում Դենիկ ջան, ու ասենք այդ կարված, ես համոզված եմ բնականաբար, որ կարված գործի հիմքով տարված հայտարարության մեջ, որտեղ Անդրանիկ Թևանյանը մեղադրվում է պետական դավաճանության մեջ, քաղաքապետարանի բանում ավականիում այդպես շահարկվում է էլի այդ թեման, այսինքն մարդու անմեղության կանխավարկած առաջին հերթին պետք է պահպանողը լինի պետական մարդը, պետության ներկայացուցիչը, համայնքի ներկայացուցիչը, մարդկանց կողմից ընտրված մարդն է, որ առաջին հերթին այդ անմեղության կանխավարկածով պետք է առաջնորդվի, իսկ այստեղ ընդհանրապես չկա։ Իդեպ ավականիում հենց այդ հայտարարության պատճառով էլ տեղի ունեցավ այն հայտնի ծեծկրթուքը, որը բոլորս տեսել ենք ու այդ թեմայով էլ մենք այսօր զրույց ենք ունենալու, մեր հաջորդ հյուրը Մայր Հայաստան խմբակցության ավականու անդամ Գրիգորի Իսկանդարյանն է լինելու, կզրուցենք այդ թեմայի շուրջ, դեռ կհասնենք անդրադառնալ, բայց միայն ավականիում չէ։ Նիկոլ Փաշինյանից սկսած այնտեղ Ալեն Սիմոնյանը կլինի, այնտեղ Վագն Ալեքսանյանը կլինի, իրենց բոլոր լրատվամիջոցներով, ֆեյքային գրողներով, իրենք այդ անմեղության կանխավարկած հասկացությունը ոտնահարում են մի այլ կերպ, ու այդ հարցը մենք նաև բարձրաձայնեցինք մարդու իրավունքների պաշտպանի հետ հանդիպման ժամանակ, երեկ էինք ակցիա իրականացնում, շատ խիստ դրեցինք այդ հարցը, ինքն էլ ասաց, որ այո, ես համարում եմ, որ դա շատ կարևորագույն կետ է, շատ անգամ եմ ես անդրադարձել այդ անմեղության կանխավարկածի խնդրին, կուսումնասիրեմ ու եթե տեսնեմ, որ իրոք այնպիսի աստիճանի է հասնում, ինչպես որ դուք եք ներկայացնում, լրացուցիչ անգամ եւս մեկ անգամ կարադառնանք, սպասենք տեսնենք։ Գիտեք ինչ, ասենք տեսնելը որն է, մարդիկ հրապարակային հայտարարություններ անում են ու այստեղ երկու կարևոր հանգամանք կա, որ մեկը պախարակ է մարդուն, երբ որ երկրի ամենաբարձր աթոռին նստած մարդը ասում է առանց կասկածի, ոչ թե ասում է մեղադրյալ, այլ ասում է շպիոն, դավաճան եւ այլն, այսքանի դիմաց պետական գաղտնիք ծախած, արդեն դա տրամադրություն է ստեղծում, այն էլ նախընտրական փուլում, հետո էլ ասում են ընտրություններ չի կեղծվում, երկրորդը երբ նման հայտարարություններ ես անում, դու ըստ էության ցուցում ուղղորդում ես տալիս իրավապահ մարմիններից մինչև դատական համակարգ, նմաներ են զինվորներ, որ վառվեցին Վարդենիսում, չէ՞, որ կառավարությունը սկսվեց, նիստը սկսվեց, ինքը սկսեց մանրամասը պատմել, թե ոնց է տեղի ունեցել, այո։ Այսինքն սա սարսափելի բան է ըստ էության, էլի։ Հիմա ուզում ենք հասկանալ, իրենք բոլոր հնարավոր ձևերով սահմանադրություն, օրենքներ, ինչ հնարավոր է վրայով անցնում են։
ինչի համար են անում ըստ ձեզ ու ինչ նպատակ է հետապնդում այս ձերբակալությունների շղթան։ Նպատակը իհարկե մեկը չէ, մի քանիսն է։ Փորձենք հասկանալ, ամենապարզ բանը ամեն ինչի մեջ պետքա փնտրենք իրենց իշխանություն պահպանելու հանգամանքը, որ իրենց համար կենսական նշանակության հարց է։ Ոնց են իրենք իշխանություն պահպանում։ Իրենք իշխանություն պահպանում են հետևյալ կերպ. աշխարհաքաղաքական շատ բարդ իրադրության մեջ է գտնվում Հայաստանի Հանրապետությունը եւ փոխանակ պետական շահերի համար պայքարելու այդ բարդ պայմաններում ներքին համախմբում անելու եւ պայքարելու ամեն սանտիմետրի համար, ամեն մի իրավունքի տարրի համար պայքարելու մարդիկ զիջում են։ Դրա համար էլ բոլորի համար, բոլոր ուժային կենտրոնների համար ձեռնտու պետություն են դարձրել, որովհետև ոչ ոք չի ուզում գլխացավանքի մեջ մտնի, ինչ որ մի կողմից մեկը չի ուզում դաշնակցային պարտավորությունները կատարելու համար գլխացավանքի մեջ մտնի, մյուսը չգիտեմ ինչի համար չի ուզում, այն մյուսը տեսնում է որ զիջում են, իրենք զիջում են, այս իշխանությունները զիջում են, նրանք էլ բնականաբար իրենց պահում են։ Մենք տեսանք, չէ, բոլորը գրեթե բոլորը, լավ չեմ ասում բոլորը, գրեթե բոլորը աջակցում էին այսպես։ Առաջին հերթին Անկարան աջակցում էր, Բաքուն աջակցում էր, Արևմուտքը ընդհանրապես Արևմուտքը աջակցում էր, խախտելով ինքնիշխան հավասարության սկզբունքը եւ փաստորեն խառնվելով ներքին Բայց դա հիբրիդային պատերազմ չի, չէ։ Եթե Ռուսաստանն է միջամտում իրենց խոսքերով, հիբրիդային պատերազմ է, նրանցը հիբրիդային չի։ Եվ իրենց իշխանության պահելու համար, իրենց աջակցելու համար, որովհետեւ եթե դրսից իրենց աջակցությունը չլինի, ներսում իրենց իշխանության մնալը իրենց իշխանափոխության հարցը, այսպես կասեմ, շատ ավելի արագ ու հստակ կլուծվի։ Շատ պարզ եմ ես ասում, պետական ռեպրեսիվ համակարգը, ուժային կառույցները իրենք շատ լավ զգում են սիգնալները, գալիս են թե չեն գալի։ Եթե դրսից տեսնում են այդ աջակցությունը, իրենց ներսում ինչ հրաման որ տան, այդ հրամանը կկատարեն։ Դրա համար էլ հեղափոխություն չլինի, ընտրություն լինի, ինչ էլ անի, այդ ռեպրեսիվ համակարգը այդպես դիմադրելու է։ Եվ որպեսզի այո իրեն պաշտպանեն այդ ուժային կենտրոնները եւ առաջին հերթին Անկարան եւ նրա սատելիտը Բաքուն պաշտպանեն Փաշինյանի իշխանությունը, նրանք էլ դրա համար գին են ուզում։ Այդ գինը մենք տեսնում ենք ինչն է։ Այս պահի դրությամբ առաջի կարևոր խնդիրներից մեկը, որ դրված է Փաշինյանի առջև, Ալիևյան սահմանադրության ընդունելն է, որը որ ինչպես գիտենք, եւս մեկ անգամ էլ ասենք, մի քանի բան են ուզում, որոնցից մեկը հղում անկախության հռչակագրին չլինի, Հայաստանից առաքելական Սուրբ եկեղեցու բացառիկ կարգավիճակի վերաբերյալ դրույթ չլինի եւ հողը սեփականության իրավունքով միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին պատկանելու այդ հանգամանքը չլինի։ Դուրս բերը։ Այսինքն եւ նաեւ 300,000 ի վերջո, եւ այս ամեն ինչի դեմ պայքարում են այս մարդիկ։ Մեր կողմից նշված մարդիկ, մենք էլ այս մարդիկ էլ ովքեր որ հիմա նստած են, այդ մարդիկ էլ դրա դեմ պայքարում են եւ դրա համար այս մարդկանց նստացնում են, որ իրենց կառույցները թուլանան։ Հասկանում են, չէ՞, որ ասենք առաջնորդներից իրականում շատ բան է կախված։ Այո, առաջնորդներին գլխատում են, ինչպես ասած։ Թևանյանին ասենք տանում են մտածելով, որ Մայր Հայաստանը կքանդվի, Չալաբյանին տանում են մտածելով, որ Հայաքվեն կքանդվի, Աշոտյանին տանում են մտածելով, որ հանրապետա եւ այլն, էլի այսպես։ Բայց ի՞նչն է հետաքրքիր այդ 3 դեմքերը հիմա որ նշեցիք, մաքուր քաղաքական գործի համբավ ունեն, էլի, որ ասենք իրենք հենց սկզբից եւ այդ քաղաքական պայքարի մեջ լինելով քաղաքական մտածող մարդիկ են։ Այո, քաղաքական միտք գեներացնող, նաեւ շատ դեպքերում դա ռեալիզացնող ու ստե զուգադիպությունը ձեզ չկա, որ ինքը կենտրոնացել է հենց քաղաքական մարդկանց վրա։ Բա բնականաբար կա, որովհետեւ ինչ է քաղաքական մտքի ֆունկցիան առաջարկի ներկայացումն է, քաղաքական առաջարկի ներկայացումն է։ Երբ որ քաղաքական առաջարկը լինում է խելացի, խելամիտ, իրատեսական, այդ առաջարկին ուշադիր են լինում ոչ միայն երկրի ներսում, այլև երկրից դուրս։ Երբ որ միտքը լինում է, իրատեսականությունը լինում է, երբ որ մանավանդ նաև համախմբման ինչ որ պլատֆորմ էլ ձևավորվում է, որ այս վերջի շրջանում կարծես թե ինչ որ նշույլներ տեսնում ենք, նշмарվում ենք, եթե համախմբման ընդդիմադիր դաշտի խորհրդարանական եւ արտախորհրդարանական ձևավորվում է, այստեղ իրենք շատ լուրջ խնդիրներ են ունենում, լուրջ խնդիրներ են ունենում։ Իմիջիալոց շատ էլ ներվայնանում են, որ տեսնում են
այսպես ասած առաջնորդներին գլխատերելով չեն կարողանում կառույցները քանդել ու պայքարը ել ավելի ակտիվ է իրականացվում, ինչպես օրինակ Մայր Հայաստանի դեպքում ես արդեն ասացի, որ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի մոտ էինք մենք ակցիա իրականացնում, 50 մտավորականներ հանդես եկան ի պաշտպանություն Անդրանիկ Թևանյանի եւ բոլոր քաղբանտարկյալների։ Շատ շնորհակալություն, ճիշտ եք ասում, անկախ ամեն ինչից ցանկացած քաղբանտարկյալի պետք է աջակցել, անկախ նրանից ով ում սիրում է, չի սիրում, դեմքը դուրը գալիս է, դուրը չի գալիս, խոսքը, ձայնը եւ այլն, սուբյեկտիվ, օբյեկտիվ, քաղբանտարկյալ է, անհրաժեշտ է աջակցել։ Ես համաձայն եմ ձեզ հետ, իմիջայլոց իրենց այդ ֆեյքային գրոհներով եւ իրենց կեղտոտ մամուլով փորձում էին վարկաբեկել 50 մտավորականներին ու այնպես ներկայացնել, որ իրենք իրականում տեղեկացված չեն եղել, թե ինչի տակ են ստորագրել, իրենց խաբել են, նույնիսկ ինչ որ մեկին էին գտել, ասում են, որ բանը, հա, Նիկոլա Պաշտա այդ մարդը, իբր ասել էր, թե այդ 50 մտավորականները որևէ մեկը չի ստորագրել, իմ անունն էլ են գրել, կեղծել են, ես էլ չեմ եղել, բայց պարզվեց, որ ուղղակի անվան ազգանվան համոզում է Աղասի Թադևոսյանի մասն էր խոսքը։ Ազգագրագետ Աղասի մշակութական կարծես, հա, այսինքն համընկնող անուն ազգանուն էր, բայց ինքը հսկա բայց իրենք չեն խորշել ամեն դեպքում դա ներկայացնել որպես իրականություն, շատ լավ իմանալով, որ այդ մարդը գիտական աստիճան կոչումել էին գրել, իրենց համար դա նշանակություն չունի, կարևորը կեղծիք տարածեն ու նաև այդ իրենց ֆեյքային կեղտոտ գրոհներով իբրև թե կանխեն մյուս մտավորականների միացումը, որ հանկարծ շարունակականություն չունենա։ Հիմա այսինքն դուք այդ վառ բանն եք, հա, անհատականությունն եք, ներկայացուցիչն եք, որ ասում եք այո, ես ստորագրել եմ եւ ես հետ չեմ կանգնում իմ ստորագրությունից։ Ու ինչն է հետաքրքիր, որ իրենք հիմա շատ նյարդայնանում են, որ մարդիկ աջակցում եւ գնահատական են տալիս քաղբանտարկյալներին, դա իրենց համար ինչքան զգացել եմ, շատ նյարդին է գտնում, եթե նայենք էվոլյուցիան քաղբանտարկյալներ Հայաստանում 18 թվականին առաջի խոշոր դեպքը, կարծեմ այդ մեղադրանքը, որ ներկայացնում է Մանվել Գրիգորյանի, չհաստատվեց, չէ՞։ Ինչքան հիշում եմ, պարզվեց ուրիշ ամեն դեպքում հա էլի լրիվ ուրիշ բան էր, բայց ընկալումը հասարակական Տուշոնկա շոուն իրականում շոու էր եղել, տակը այն չէր ինչ որ ներկայացրել էր։ Չէ, ես ուզում եմ հանրային ընկալումը ներկա։ Աղի արտասուք էին ուզում։ Չէ, հանրային ընկալումը այդ ժամանակ բոլորը ասում էին այո, ճիշտ են անում, ճիշտ, ոչ մեկ չէր քննարկում այդտեղ հանգամանքներ եւ այլն, բայց հիմա արդեն հասել ենք մի կետի էվոլյուցիան, էլի, երբ որ մարդուն բռնում են, ոչ մեկ չի հավատում, որ դրա տակ ինչ որ բան կա։ Հա։ Նույնիսկ եթե ինչ որ բան էլ լինի, արդեն հակառակ էֆեկտն է։ Այսինքն սա ինչ է խոսում, որ այս իշխանությունը նաև այդ առումով է ապա լեգիտիմացվել։ Չէ, իրենք պարզապես նախ եւ առաջ այդ տեխնոլոգիաներին շատ լավ են տիրապետում։ Այդ ցնցող մեսիջը մի հատ այսպես գնա, դրա մասին իմանան մի 500,000 մարդ, օրինակ։ Մարդը վերջ վարկաբեկվեց արդեն ինքը։ Դրանից հետո ինչ կլինի, ինչ չի լինի, այդ 500,000-ից կարող է 10,000 կամ 15,000 մարդ հետո ճշմարտություն իմանա, վերջ, բայց մնացած այն 485,000-ը արդեն նրանց մոտ տպվել է, որ մարդը, չգիտեմ, Տուշոնկի գող է, օրինակ ասենք։ Կարող է շատ մարդկանց հարցնես, չիմանան, որ Մանվել Գրիգորյանը գեներալ, հողեր ազատագրած, բան էսպիսի մարդ է, առաջի տպավորությունը կամ առաջի ասոցիացիան, ասենք, դա լինի, եւ նպատակն էլ հենց այդ է, փաստորեն վարկաբեկել։ Նիկոլ Փաշինյանը, տեսեք, այնքան է ամայացնում քաղաքական դաշտը, որ այսօր այս վիճակը, որ կա մեզ մոտ քաղաքական վիճակը, դա քաղաքականություն չի, բարի իր իսկական իմաստով դասականամր քաղաքագետ է։ Մեր դասախոսները, երբ որ մեզ սովորեցնում էին քաղաքագիտությունը, ինչ է, սկսում ենք Պլատոնի, Արիստոտելի ժամանակներից, Սոկրատի ժամանակներից, որտեղ քաղաքականությունը պոլիսում տեղի ունեցող, պոլիսի կառավարման շուրջ տեղի ունեցող այդ process-ներն էին, որտեղ մրցակցությունը գնում էր գաղափարների մեջ, խոսքի, համոզելու մեջ, հա, եւ մասնակցային էր շատ, ու ինչքան հարյուրավոր, հազարավոր մարդիկ էին մասնակցում քաղաքականությունը, ու դա բարձր, այսպես կարևոր բան էր համարվում։ Հիմա քաղաքական, դա իսկ այդ նույն ժամանակներում, օրինակ հին արևելյան բռնապետություններում այդպիսի բան չկար։ Մի մարդ էր զբաղվում այնտեղ քաղաքականությամբ, այսինքն իշխանությանը մի մարդու ձեռքին էր եւ նրա ասած օրենք էր բոլորի համար։ Հիմա Հայաստանում ստեղծվում է մի իրավիճակ, որտեղ
քաղաքականությամբ զբաղվում է մեկ մարդ եւ այդ մեկ մարդը Նիկոլ Փաշինյանն է։ Եվ այստեղ լրացնեմ մենվային իդիոտ բառը իրականում։ Իդիոս, այո։ Այսինքն այն մարդն է, ով չի զբաղվում քաղաքականությամբ։ Որը ուներ այդ, այսինքն հնարավորությունը այն հույներն էին, այն քաղաքացիներն էին, որոնք դու կարաս մասնակցես, չես մասնակցում, հետեւաբար իդիոտ ես։ ունեին հող, ունեին զենքի կրելու իրավունք եւ այդքան ունենալով հանդերձ չզբաղվես քո պոլիսի, քո քաղաքի, քո ճակատագրով, դրանց անվանում էին մարդիկ, դե այդ բառը հետո նշանակությունը փոխվեց, բայց իդիոսները հենց այդ մարդիկ։ Պարոն Սողոմոնյան, մի ավելի բարդ հարցի հիմա անդրադառնանք ընդդիմության գործողությունների եւ միասնականության մասին։ Արդյոք դուք հիմա տեսնում եք, որ ընդդիմությունը դասեր քաղել է իր սխալներից եւ ճիշտ ուղով է գնում ու միասնական է գործում այնպես, ինչպես որ անհրաժեշտ է եւ ինչպես որ ճիշտ կլիներ, որ ինքը գնար այդ ուղությամբ։ Նաև նշենք, որ ես չգիտեմ այս պահին ակցիան շարունակվում է թե չէ, բայց մենք բոլորս Սահմանադրական դատարանի մոտ տեղի ունեցած այդ բողոքի գործողությունից ենք նաև գալիս։ Ինձ թվում է մեզ դիտողները տեղյակ են, որ այնտեղ քննվում է ընտրությունների արդյունքները անվավեր ճանաչելու հարցը եւ զուգահեռ բողոքի ակցիաներ տեղի ունենում նաեւ դատարանի դիմաց ու կարծես թե պետք է միասնական բողոքի ակցիա լիներ դա արդյոք ձեզ մոտ այդ տպավորությունը եղավ որ բավարար չափով էր ինչը որ հասարակությունը քաղաքացիները սպասում են ընդդիմությունից թե այդուհանդերձ դեռևս անելիքներ կան սխալները ուղղելու ուղղությամբ ծանր հարց եմ տալիս ծանր հարց եք տալիս երբեք բավարար չի լինում երբեք բավարար չի լինում բայց օրինակ այսօր որ այդ նույն հարթակում ցածրաձայն դինամիկներով ասենք հանդես են գալիս իրար կողքի ասենք եւ Սուրենյանցներ Դաշնակցության ներկայացուցիչներն էին ուժեղ Հայաստանը այդպես սա բաներ էլի հուսադրող էր երբ որ նայում ենք որ Սահմանադրական դատարանից դուրս են գալիս տարբեր կուսակցությունների ընդդիմադիր գործիչների ներկայացուցիչները երբ որ Բաքում նաև էլի ուրիշ կուսակցություններից մարդիկ կային Լևոն Զուրաբյաններ օրինակ սա որոշակի հուսադրող բան տալիս է որովհետև մենք իսկապես այդ բառը շատ է օգտագործվել մի նավի մեջ են գտնվում ու ինչքան էլ Նիկոլ Փաշինյանն ուզում է որ այստեղ չլինի քաղաքականություն մենք պետք է զբաղվենք քաղաքականությամբ որովհետև դա հնարավորի արվեստն է եւ հնարավոր է ես համոզված եմ որ հնարավոր է խացելկաները հասկանալ հնարավոր է ամբիցիաները հասկանալ հնարավոր է անվստահությունները վերացնել մենք հացի մարդիկ ենք մենք կարող ենք էլի այդպես ասած այդ հարցերը լուծել հիմա մի քիչ ավելի բովանդակային առումով էլի այդ հարցին որովհետև այդ հարցի կարծում եմ թե բովանդակության մեջ կարևոր է նաև այդ մանդատների թեման էլի դե բնական է նաև այստեղ մի հատ բան անեմ ակնարկի նման հիմա որ մենուա ներկայացրեցիր այդ իրավիճակը շատերը կասեն այդ պետք է լիներ ընտրություններից առաջ հա ու պետք է լիներ իրականում շատ լավ կլիներ որ լիներ հա եթե ընտրություններից առաջ այդ ներկայացված վիճակը լիներ կարող է հիմա մի քիչ այլ իրավիճակ լիներ ես միջանկյալ մի բան ասեմ ձեր խոսքը հիշեք Անդրանիկ Թևանյանը այն մարդկանցից էր ովքեր մշտապես հանդես է եկել միասնականության կողմնակից ու ինքը միշտ հայտարարել է որ պատրաստ է մերանի դեր կատարել պատրաստ է ամեն ինչ անել որպեսզի այդ միավորումը տեղի ունենա ու ես ինքս որպես ականատես եմ վկայում որ ամեն ջան գործադրել է որպեսզի նախընտրական շրջանում այդ միավորումը տեղի ունենա եւ ընդդիմությունը մեկ միասնական ճակատով գնա ընտրությունների ցավոք սրտի տեղի չունեցավ ոչ մեր մեղքով հիմա չմանրամասնեմ ինչու տեղի չունեցավ եւ արդյունքում ունեցանք այն ինչ ունեցանք բայց էլի ուշ չէ կարծում եմ հիմա կարելի է այդ ընտրական շրջանում այդ միավորումը եթե այդ միավորումը գնա եթե համապատասխան քաղաքական պլատֆորմ ձևավորվի որտեղ կլինեն եւ խորհրդարանականը եւ խորհրդարանականները իրենց դաշտում արտախորհրդարանականները իրենց դաշտում միասնական մի տրամաբանությամբ մի գծի նայելով գործ անեն իսկապես մի հատ այսպես համախմբվեն համախումբ ձևով քաղաքական առաջարկ գեներացնեն ու նաև դրսում էլա չէ իրադրություններ փոխվում շատ վատնա աշխարհաքաղաքական վիճակը բայց դրսում այնպես չի ասենք սայրի հետևում չի Ֆրանսիայում օրինակ տեղի ունենալիք ընտրություն է եւ Մակրոնը այլևս չի կարող պետքա չէ աշխատել մարդկանց հետ Ռուսաստանում էլա պետք է աշխատել մարդկանց հետ դու անգամ Թուրքիայում էլա պետք է աշխատել մարդկանց հետ միանշանակ համաձայն երբ որ ռեսուրսները համատեղվում են մտքերը համատեղվում են ու աշխարհը տեսնում է որ այստեղ ընդդիմադիր ճամբարը միասնական է
ու այդ միասնականությունն էլ արտահայտելու տարբեր ձևեր կարելի է գտնել, այս մարդիկ է ժողովուրդն էլ այդպես հուսավառվեն, էլի, մի հատ իսկապես էլի։ Օրինականության շրջանակներ։ Բնականաբար, հա, բնական։ Այնպիսի օրերում ենք ապրում, որ պետք է չեմ ասում վառվեն։ Չէ, բայց գումեք թե Բռնության կոչենք։ ինքնակրակնությունա գնում, էլի, ասենք դա սարսափելի բան է, երբ այդ զգացողությունը կա։ Որտեղ արդեն բառերից է կարծում։ Երբ մարդկանց մոտ այդ զգացողությունը կա, դա նշանակում է, որ երկրում կոշտ ավտորիտարիզմը սկսում է արմատներ գցել։ Դե իհարկե։ Հիմա լավ մանդատների թեմա։ Հիմա շատ պարզում է քարծակում։ Օրինակ ես չգիտեմ, ճիշտ է վերցնելը, թե չէ, կամ ինձ համար այս առումով էական նշանակություն ունի։ Իմ կարծիքով շատ պրիմիտիվ է հարցը դրվում, մանդատները վերցնել, թե չվերցնել։ Մենք այստեղ պետք է քննարկենք։ Մանդատները վերցնում ենք, որ ինչ անենք, մանդատները չենք վերցնում, որ ինչ անենք, կամ ինչ չանենք։ Ինչ անենք եւ ինչ չանենք, գործողություններից է կախված մանդատ վերցնելը, թե չվերցնելը, ոչ թե այդպես։ Եթե ապա։ Հա, ձեր կարծիքով հիմա ինչ պետք է անվի։ Իմն էլ է, իմ կարծիքն էլ է, եթե ապա։ Եթե ինչու են մարդիկ օրինակ նյարդայնանում, որ տեսնում են մանդատ վերցնելու պատրաստակամություն, մանավանդ այն պարագայում, եթե բարգավաճի մանդատները չեն լինում, հա, որովհետև մարդկանց կոգնիտիվ բանը, այսպես ասած, հնարավորությունը իրենց հիշողությամբ է, իրենք տեսել են, որ նախորդ 5 տարվա ընթացքում էֆեկտիվ չի եղել։ Խորհրդարանականն ու արտախորհրդարանականը միասնական պլատֆորմ ինչ-որ չի եղել, չեն համագործակցել, իսկ ազգային ժողովում առանձին падգամավորները այդպես ակտիվ են եղել, առանձին падգամավորները շատ պասիվ են եղել, բայց ընդհանուր առմամբ էֆեկտիվ չի եղել։ Այն փորձերն էլ որ տեղի են ունեցել, արդյունքի ցավոք սրտի չեն հասել։ Ձգտել են, ասենք, իշխանափոխություն չի եղել եւ ընդդիմադիրներն էլ օրինակ ձգտել են, ասենք, հարցեր տան, ծուղակ հարցեր տան եւ իրականում այդ հարցերի շնորհիվ նաեւ ընդդիմադիրների գործունեության շնորհիվ է որ մարդկանց շատ մեր ժողովրդի շատ ներկայացուցիչների աչքերը բացվել են, հարց չկա, խնդիր չկա, բայց շատ տեղերում էլ այդ հարցերը ենթադրենք Փաշինյանն էլ այդ խոսքի վարպետն է, նրա այդ հարց ու պատասխանով չարժի բանի մեջ մտնել։ Մարդիկ մտածում են, որ առաջիկա 5 տարին էլ է այսպես լինելու, դրա համար ասում են, չէ։ Հիմա եթե մենք սիգնալներ տեսնենք, նշաններ տեսնենք որոշակի, որ այո, վերցնում են մանդատները, վերցնում են, բայց զուգահեռ կայանում է այդ համախմբման, մեծ համախմբման պլատֆորման, կայանում է, եւ մարդկանց մոտավոր իդեաներ տան, թե ինչ են անելու, հա, դրսի հետ աշխատելու են, չեն աշխատելու, ժողովրդի հետ աշխատելու են, չեն աշխատելու, որովհետև իսկապես այս քարոզարշավը այդ հնարավորությունը տվեց, որ մենք էլ ենք մասնակցում, շատ բաներ տեղում հասկանալու համար, որ իսկապես մարդկանց հետ խոսել պետք է, շատ պարզ բաների մասին մարդկանց հետ խոսել պետք է։ Եթե այդ ամեն ինչը արվելու է, ապա մանդատ վերցնելը բնականաբար արդարացված է, որովհետև դա ինստիտուցիոնալ գործիք է։ Եթե մարդը падգամավոր չեղավ, դրսի մայրաքաղաքներում հանդիպումներ իրականացնելու դռներ իր համար չեն բացվելու կամ շատ դժվարությամբ են բացվելու։ Այո, ստատուսը շատ մեծ բան է փոխում, այո։ Կարևոր նշանակություն ունի։ Իսկ եթե չեղավ, իսկապես եթե չեղավ, մարդկանց պիտի բացատրել ինչի համար են վերցնում կամ ինչի համար չեն վերցնում։ Սովորական քաղաքացին դա շատ պարզ պիտի հասկանա իր համար, որպեսզի այդ Չէ, Արեգնաս, կարող է շատ բաներ ներնել չլինի։ Չէ, կարող է շատ լավ բացատրեն, շատ լավներ հիմնավորեն, բայց հետո հաշվետվության պահն էլ է գալիս, երբ որ պետք է արդեն հաշվետու լինեն, ասեն վերցրեցինք, արեցինք սա, չվերցրեցինք, արեցինք սա կամ չարեցինք սա։ Դերենիկ ջան, թե գործողությունը լինի, Չէ, հասկանալի է, բայց դա պետք է ենթադրի ինչ-որ բան։ Մի պրոբլեմ էլ մենք ունենք, որ սահմանադրությունից գալիս է, որ քանի որ մեր падգամավորների մանդատը բան չի, հրամայական մանդատ չի։ Այստեղ պրոբլեմ է առաջանում, մարդկանց անվստահությունն ինչու՞մն է, որ ես քեզ ձայն եմ տվել որպես ընդդիմադիրի, հետո դու գնում ես, ասենք, ճամբարափոխ ես լինում։ Այո։ Ճամբարափոխության դեպքեր էլ տեսանք մենք նախորդ խորհրդանում ու մարդիկ սրանից էլ են վախենում։ Սրանից էլ են վախենում, մենք չենք կարող մարդկանց մեղադրել դրանց։ Դրա համար պետք է այդ դրա պատասխանն էլ տրվի ինչ-որ ձևով։ Ինչ-որ ձևով դրա պատասխանն էլ պետք է տրվի մարդկանց, որ մարդիկ ավելի հանգիստ։ Իմիջիայլոց այդ հրամայական մանդատի պահը կարելի է սահմանադրության կամ օրենք, չգիտեմ ինչով այնքան բաներ կա փոխել։ Որ եթե խմբակցությունից դուրս է գալիս, ուրեմն ավտոմատ պիտի զրկվի մանդատը։ Այդ տվյալ X մարդը, ով Y խմբակցությունով դարձել է падգամավոր, եթե ինքը առանձին մասնակցեր, հաստատ այդ հավաքած ձայների 0.0002%-ն էր հավաքելու, չէ։ Ինքը այդ քաղաքական ուժի վստահության քվոտայով է մտել ազգային ժողով։ Հետևաբար, եթե դուրս ես գալիս խմբակցությունից, այդ անտերը դուրս արի։ Հա, որովհետև մեզ մոտ ամեն դեպքում մարդիկ անձ են տեսնում, անձին են գնում ընտրում։
Բայց համամասնական ընտրակարգագործում Ալավերդի դեպքը էլի շատ ցայտուն մարդիկ գնացել էին անձ էին տեսնել չէ Արկադի Թամազյանին էին ընտրել Արկադի Թամազյան եւ ընկերները հա ցուցակը ու այդ ցուցակից մեկին վերցնում են հանում են գողանում են հա այդ բառը կներեք չեն գողանում լավ ինչ են անում չէ մենք դրան անհասնագողություն ենք ասում հանգստացեք արևանգում Հիմա տերմին կա ավականիում էլ Երևանի ավականիում էլ այդպեսի անհասնագողություն ու մարդիկ որ ընտրել էին Արկադի Թամազյանին մեկ է տեսնում են որ չէ լրիվ ուրիշ քաղաքապետ է գալիս իրենց նույն կամ Վանաձորում ասենք ի վերջո պետքա Մամիկոն Ասլանյանն լիներ բայց լրիվ ասենք ուրիշ մարդ է ժամանակավոր պաշտոնակատարա այսքան նիստերն էլ չեն կայանում Այո դա շատ կարևոր իմիջիալոս մեխանիզմ է որը թույլ կտա քաղաքական այո անասնագողության դեպքերը կանխարգելել ասենք 90%-ով էլի Իսկ սահմանադրական դատարանից ինչ սպասելիքներ ունեք նշեցինք որ այս օրերին այդ գործն է քննվում կարծես մի քանի օր պիտի շարունակվի այդպես շուտ ավարտ չի ունենալու կան սպասելիքներ Անկեղծ ասած սպասելիքներ մեծ սպասելիքներ չկան Անկեղծ ասած չկան ինչու որովհետև սահմանադրական դատարանի անդամների մեծագույն մասը ընտրվել է մի խմբակցության կողմից Եվ արդեն հասկանալի է, որ այստեղ ինչ-որ կախվածությունների հանգամանք գոյություն ունի։ Բացի ընտրվելուց իրենք նաև իրենց հայացքներով, իրենց հետագծով, ամբողջ գործունեությամբ աշխատել են այս ընդդիմության դեմ, հիմիկվա ընդդիմության դեմ, ու օրինակ Սեդա Սաֆարյանը բարձր չէ իրեն ինչպես պետք է դրսևորի, որքան էլ ասում է ես անկախ եմ, ես ազատ եմ եւ այլն, բայց ով կհավատա։ Համենայն դեպս մեր ներկայությունը այնտեղ այսօր կարևոր էր շատ կարևոր էր, որտեվ շատ տարօրինակ կլիներ, եթե այդ կարևորագույն հարցը քննվեր, ու մենք այնտեղ չլինենք։ Սահմանադրական դատարանի դատավորները, նրանցից ոմանք իրենք գիտեն, որ ի պաշտոնե սահմանադրության տրված ուժով իրենք իրավասու են ընտրությունների արդյունքների հետ ծագած վեճը լուծել։ Հիմա կենտրոնական ընտրական հանձնաժողովը ոչ թե սենց պարզապես մի հատ ընտրախախտում է արել, այլ այդ գրչի հարվածով կենտրոնական ընտրական հանձնաժողովի Հայաստանի պետական կառավարման համակարգի դասավորություն է փոխվել։ Ժողովրդի կատարած ընտրության համաձայն ՔՊ-ն չէր ունենալու 3/5 մանդատ պարլամենտում եւ ՔՊ-ն միանձնյա չէր կարողանալու նշանակել դատախազ, ԲԴԽ անդամ, ԿՀ նախագահ եւ այլն եւ այլն։ Բարգավաճ Հայաստանն էլ անցնելու էր խորհրդարան։ Բարգավաճ Հայաստանը այո անցնելու էր խորհրդարան։ Հիմա ՍԴ-ի դատավորները Պարզապես այս ամեն ինչը նաև առիթ է որ խոսենք, որովհետև ոմանց նաև անձամբ եմ ես ճանաչում։ Պետք է գիտակցեն դա, գիտակցեն, որ իրենք պետք է առաջնորդվեն սահմանադրությամբ։ Իրենք կոչված են պաշտպանելու սահմանադրությունը, իսկ կենտրոնական ընտրական հանձնաժողովի արածը սահմանադրության երկրորդ հոդվածի ոտնահարում էր։ Սահմանադրությամբ երկրորդ հոդվածով Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին, որը իր իշխանությունը իրականացնում է ընտրությունների միջոցով։ Ընտրությունների միջոցով 60,000 մոտ 58,000, հա, քանի ինչքան։ Չէ, 59 քանիս, եթե 60,000 մարդու փաստորեն ձայն, որը որ պետք է լիներ 5 падգամավորական մանդատ, չկա։ Եվ դրա արդյունքում մի հատ լրիվ ուրիշ ներողություն ռասկլադ է, այսպես ասած, լինում։ Դա եթե գիտակցաբար հաշվի չի առնում սահմանադրական դատարանի այս կազմը, ինքը պետք է իմանա, որ հետագայում իրավական գործընթացներ լինելու են։ Դա իմ կարծիքն է, ես իրավագետ չեմ։ Այստեղ շատ կարևոր մի հարց էլ կա, որը հետագայում պետք է քննարկվի ճիշտ ռելսերի վերադրվի։ Հիմա այդ մարդկանցից շատ բան է կախված, չէ՞, հասկանում ենք, որ ռեժիմը, հա, Նիկոլ Փաշինյանն է վերևը, բայց ինքը sense ճյուղավորված իջնում է, ամեն մեկը իր դերը կատարում է եւ դրա համար ստեղծվում է նման կոնցլագերային ռեժիմ։ Հիմա այդ մարդիկ ռեժիմի զոհեր են, թե ռեժիմի կամակատարներ են, որոնք ավելի մոնոլիտ են դարձնում ռեժիմը։ Կգա մի պահ, հետո կասեն, մեզ ստիպում էին, մեզ հրահարում էին, մեզ չգիտեմ ինչ էին անում, ընտանիք ունեի, երեխա ունեի, տունեի պահում եւ այլն։ Այս շատ բարդ հարց է Միչայելոց։ Հա, շատ բարդ հարց է մանավանդ, երբ որ զոհ բառը ինքը այդպես դրական բան ունի, էլի։ Այո, դա եմ ասում։ Զոհաբերության իմաստ է եւ զոհաբերությունն էլ որոշակի կամավորության ինչ որ սկզբունք է պահանջում, բայց լավ բանի համար է։ Ես ամենայն դեպս զոհ չէի համարի։
Շնորհակալություն։ Մենք արդեն 40 րոպե զրուցում ենք իմիջիայլոց, այնքան հետաքրքիր էր մեր զրույցը, կարծում եմ, որ չզգացինք, թե ինչպես անցավ, ամեն դեպքում շատ շնորհակալություն, որ այսպես հապճեպ նաև մենք դուք բոլորս միասին հասցրեցինք այս խցանումների միջոցով Սահմանադրական դատարանի մոտից գանք եւ հասնենք այս մեր ոդկասթին։ Մենք ազատություն ենք մաղթում քաղբանտարկյալ Ավետիք Չալաբյանին, ազատություն ենք մաղթում քաղբանտարկյալ Անդրանիկ Թևանյանին եւ ազատություն ենք մաղթում բոլոր քաղբանտարկյալներին։ Բաքվի մեր քաղբանտարկյալ եղբայրներին։ Ես առաջարկում եմ, որպեսզի մինչև մեր մյուս հյուրի գալը դիտենք փոքր տեսանյութ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի մոտ Մայր Հայաստանի իրականացրած ակցիայից ու արդեն հետո կզրուցենք քաղաքապետարանում տեղի ունեցած հայտնի ծեծկռտուքի մասին։ Կարող եք մնալ եւ լսել Սովորյանց Մենուա Սողոմոնյանն էր մեր հյուրը, Հայաքվե միավորման անդամ։ Շնորհակալություն շատ, ձեզ նույնպես։ Մենք վճռական ոչ ենք ասում քաղաքական հետապնդման արդյունքում ազատազրկված Անդրանիկ Թևանյանի անվան շահարկմանը, դրա անունը արատավորելու եւ պիտակավորելու միտված զանազան գործողությունների Դավաճանի մեղադրանքը իր վրայից ինք ուզում է անի եւ ուզում է ցույց տալ ովքեր են դավաճաններ եւ այդ է պատճառը որ քաղաքացիական պայմանագրի պետական պաշտոնյաները արդեն դավաճաններ են հայտարարել Անդրանիկ Թևանյանին այս վարչապետը դավաճանն է եւ լրտես է հայտարարել ընդդիմության բոլոր ղեկավարներին եւ բոլոր կուսակցությունները համարում են լրտեսական ցանց այդ գործը ջուր է, տակը ոչ մի բան չկա, առարկա չկա եւ այդ գործով ինչ որ մեկին նույնիսկ մեղադրանք ներկայացնելը ուղղակի զավեշտ է։ Մտավորականության բազմաթիվ ներկայացուցիչներ իրենց բողոքի ձայնն են ներկայացնում։ Մենք դիմում ենք միջազգային բոլոր կառույցներին, մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող բոլոր հասարակական կազմակերպություններին, բոլոր դեսպանատներին, բավական է լռեք, հերիք է, սա արդեն անթույլատրելի է, որովհետև վաղ թե ուշ բոլոր քաղբանտարկյալները եւ Անդրանիկ Թևանյանը հայտնվելու են ազատության մեջ, իսկ դուք ձեր լռությամբ հավերժ մնալու եք այս փոքրիկ Հիտլերի հանցագի